Փետրվարի 26-ի երեկոյան Նինոծմինդա քաղաքում և շրջանի գյուղերում սկսվեց սաստիկ բուք, որը շարունակվում է մինչև այսօր։ Ուժեղ քամին և ձյան առատ տեղումները լուրջ խնդիրներ են առաջացրել հատկապես ճանապարհների անցանելիության և տեսանելիության առումով։ Տեղ-տեղ տեսանելիությունը նվազել է գրեթե զրոյի, ինչի հետևանքով երթևեկությունը դարձել է վտանգավոր։ Մանրամասն տեղեկատվություն ստանալու նպատակով հեռախոսակապ հաստատեցինք Ջավախք ավտոգզա ընկերության մենեջերի հետ։ Նրա խոսքով՝ անտեսանելիության և բքի պատճառով ժամանակավորապես փակ է Նինոծմինդա – Ծալկա մայրուղին, ինչպես նաև Նինոծմինդա – Հայաստանի սահմանային անցակետ տանող ճանապարհահատվածը։ Ճանապարհային ծառայությունները աշխատում են ուժեղացված ռեժիմով, սակայն եղանակային պայմանները շարունակում են խոչընդոտել աշխատանքներին։ Ինչ վերաբերվում է գյուղական ճանապարհներին, ապա դրանք որոշ հատվածներում մասամբ անցանելի են։ Մաքրման աշխատանքները շարունակվում են տարբեր ուղղություններով և համապատասխան տեխնիկան տեղում իրականացնում է ձնմաքրման և ճանապարհների մշակման գործընթացը։ Վարորդներին խորհուրդ է տրվում խուսափել հեռավոր երթերից։ ამ შემდეგ დიდი ქარია, ხილვადობა ძალიან ცუდია და დაკეტილია სასომხეთից და წალკაც. ორი ხო ხილვადობა არ არის საერთოდ, არ ჩანს არაფერი ასე. ანალოგიურია სოფლებშიც ალბათ და ჩაწმარდება, მაგრამ მე სოფლებსაც დავიწყებ გაწმენდას და ცენტრალურსაც რა. ჯერჯერობით სოფლებიდან არ შემოსულა არაფერი ისა. მზა არის, მარტო აგერ არლოვკას ეხლა რა გრეიდერია. დანარჩენი ჯერჯერობით მგონი მშვიდობაა. ნახოთ აბა მე რა იქნება.